Ելույթս ճշմարտության մասին է, կյանքի ճշմարտության։ Ու հանրապետություն ու հանրային ձայն դուք լավ լսեք, էլի, որ կյանքում ինչ էլ անեք դուք, փորձեք լինել զորավոր, փորձեք լինել պինդ, մաքուր, որովհետև այլ տարբերակ ուղղակի չկա։ Կամ կաս, կամ չկաս, կամ դու ես քու քայլերի տերը, կամ տերին ես ծառայում։ Ու դուք այսօր ծառայում եք։ Երբ որ 1905 թվականին Իսահակյանը հայտնի գրությունը գրել էր, գրության մեջ, կարծում եմ, կամ Մոարյանը կհիշի, հստակ արձանագրվում էր, որ դժբախտաբար կյանքում երկու գույն կա, կա սևը ու սպիտակը, մոխրագույնը չկա, ու ինքներդ ձեզ մի խաբեք, որ դուք մեջտեղն եք, դուք այսօր մրոտ եք, դուք այսօր սև եք։ Եվ եւս մեկ անգամ նորից հետ վերադառնամ ՔՊ-ի գործընկեր եւ հաճախորդներին։ Դուք ապացուցեցիք, որ դուք ծառայում եք տիրոջ։ Դուք շատ ուղիղ ապացուցեցիք, դուք չեք ծառայում երևանցուն։ Ուղիղ չեք ծառայում երևանցուն։ Նեղվեք, չնեղվեք, լենանաք, ինչ անեք, դա ձեր պրոբլեմն է։